Փաստերթը գրում է. Ինչպես հայտնի է, մեկ Հայաստան կուսակցության անունից կուսակցության նախագահ Արտուր Ղազենյանը դիմում էր ներկայացրել գլխավոր դատախազին և հատուկ քնչական ծառայություն կորոնավիրուսի դեմ պայքարը տապալելու, մարդու կյանքի և առողջության համար վտանգ ներկայացնող տեղեկատվությունը թաքցնելու և աղավաղելու, ինչպես նաև պաշտոնյական դիրքը չարաշահելու փաստերով քրեական գործ հարուցելու պահանջով։ ՀԿՑ-ն ու դատախազությունը մերժել էին քրեական գործի հարուցումը, սակայն փաստի ունեցած տեղեկություններով օգոստոսի 31-ին Ղազենյանի Հայցն Առաջինացյանի դատարանի կողմից ընդունվելու է վարույթ։ Դատարանն էլ հենց իրավասու է տալ իրավական որակում։ Փաստերթի տեղեկություններով պարետատան նիստում Արսեն Թորոսյանի հետ կապված վեճի հիմնական պատճառը եղել է հենց Ղազենյանի կողմից հանցագործության մասին հաղորդու ներկայացնելը։ Հասկանալով, որ դատարանի կողմից քրական գործի հարուցումը անխուսափելի է, հաղորդման մեջ տեղ գտած փաստերի ուժով Նիկոլ Փաշինյանը Թորոսյանին հասկացրել է, որ ամբողջ պատասխանատվությունը մնալու է իր վրա, սակայն վերջինս նշել է, թե չի պատրաստվում քավության նոխ դառնալ, քանի որ որոշումները միանձնյա չի ընդունել, ինչի մասին առկա են համապատասխան գրագրություններ, այդ թվում անձնական։ Այս թեմայի շուրջ էլ, ինչպես ասում են, գրքերը շիկացել են, ինչի մասին արդեն տեղեկություններ են շրջանառվել լրատվամիջոցներում։